Արգելի հայրենակիցներ, բարև ձեզ, ես Մարատ Հակոբյանն եմ Կիևից և այսօրվա մեր եթերի թեման կուզեի ձեր հետ դարձնել Ուկրաինայի հայերը, ովքեր են նրանք, որտեղից են նրանց արմատները, որպեսզի էլ ավելի հեշտ լինի, որտեղ ես տեսնում եմ աուդիտորիան լայնանում է և շատերի մոտ հարցեր են առաջանում, ասենք Ուկրաինայի հայերի պատմության մասին, նրանց եղած դրվածքների մասին, ես կուզենայի կարճ, քանի որ ես պատմաբան չեմ, հենվելով ասենք պատմաբանների առած աշխատանքների վրա և իմ հիշողության վրա, ենք փորձեմ ձեզ թեթևակից անոթացնել և միգուցե դա ավելի պարզեցնի, ինչու են ասենք Ուկրաինայի հայրը այսպիսին և ինչով են նրանք տարբերվում աշխարհի մյուս երկրներում ապրող հայերից. Ինչպես գիտեք, Ուկրաինայի հայ համայնքը առաջացել է Անիի անկումից հետո, հիմնական համայնքները առաջացել են Անիի անկումից հետո, դա հարավային Ուկրաինայի տարածքներն են, դա Ղրիմի տերակղզին, Մերձսևծովյան տարածքներ, առաջին մեծ համայնքները, ովքեր որ կանոնավոր գործել են, դա հենց այդ ռեգիոնից են եղել, հետագայում իհարկե տարբեր պերիոդներում, տարբեր ռեգիոններում մեծ վերելքներ են արձանագրել, դե ինչպես միշտ մայրաքաղաքը կողմ չի մնացել, երբ որ քրիստոնեության ընդունման պահն է եղել Կիևյան իշխանության կողմից, և ինչպես գիտեք, արքայադուստրը Կոնստանտինոպոլսից ազգությամբ հայ էր, քանի որ կայսրական տոհմը այդ պահին հայկական էր, արքայադուստր Աննան դարձավ իշխան Վլադիմիրի կինը, և դրանից հետո մեր ժողովուրդների միջև նաև սկսվեց նոր էջ պատմական, արդեն ավելի շատ քրիստոնեության հիման վրա, այնպես որ մեր կապերը շատ ամուր են, շատ հին են և շատ հետաքրքիր յուրովի, որովհետև հատկապես քրիստոնեական ֆակտորը շատ մեծ դեր է խաղացել համայնքի զարգացման վրա, ներքևում Աննան եկել է Կիև, գիտենք Կիև է եկել ոչ թե միայնակ, այլ իր տարբեր տեսակի սպասավորներով, իր խումբով, իր նույնիսկ կան տեղեկություններ, որ զինված որոշակի ջոկատներով, որոնք անմիջապես անցել են Կիևի պաշտպանության գործին, Աննան հիմնականում զբաղված էր բարեգործությամբ և քրիստոնեական տարածմամբ, քրիստոնեական տաճարների հիմնմամբ, և այսօր էլ, եթե նախորդ եթերներում ասել եմ, եթե հիշում եք, Կիևի Սուրբ Սոֆիայի տաճարը իշխան Վլադիմիրը նվիրել էր նրա պատվին. Այնպես որ երբ որ մարդիկ ասում են, ասենք մեկնաբանությունների մոտ ինչ է կանում այդտեղ, վերկացեք եկեք, ես պետք է բացատրեմ, որ այստեղ դարավոր համայնք է և բոլորը չեն, որ ասենք արմատները ասենք Հայաստանից են, կարող են ազատ վեր կենալ գալ, և դասամ ոչ թե միայն բոլորը չեն, այլ չնչին մասն էր, որ Հայաստանից է, հիմնականում կես միլիոն, մենք ասում ենք կես միլիոն թվի մասին, բայց ինձ թվում մի քիչ ավելի շատ ենք, որովհետև մենք փորձել ենք ազգանուններով իդենտիֆիկացնել, բայց բազմաթիվ հայեր կան, որոնք չունեն հայկական ազգանուններ տարբեր պատճառներով, ասենք մի մասը դարերից ելնելով, ասենք իչ վերջավորությամբ, ինչ որ գիտեք, հայտնի հայկական տոհմերեին, Աբրագամովիչները, Ակսենտովիչները, Տորոսևիչները, նրանք բոլորը հայեր են եղել, պարզապես ասենք կաթոլիկ կրոնից ելնելով և իրենց տեղանքի արդեն ավանդույթների համաձայն փոխել են ասենք ազգանունները կամ փոփոխվել այսպես ասենք, դրանից ասենք նրանց հայ լինելը չի պակասել, հատկապես մենք դա տեսանք այն ժառանգությունը, որ Ուկրաինայի հայ համայնքը դարերով կուտակել է և դա իդենտիֆիկացվում է հայկական, կապ չունի, որ եկեղեցական թեմի մասին է խոսքը, հայկական ժառանգությունը, դա հստակ հայկական ժառանգություն է, ինչպես գիտենք հայտնի հայ աստվածամոր սրբապատկերը, որը միջայլոց իմ թիկունքում է, դա շատ եզակի երևույթ է քրիստոնեական աշխարհում, որ կոչվում է
հատկապես հայ աստվածամոր սրբապատկեր, նման բան չկա ոչ մի, ասենք, հարևան երկրներում կամ այն ռուսաց հողում, ինչպես կոչում են իրենց Հայաստանի ոչ բարով դաշնակիցները, իրենց մոտ իհարկե նման բաներ չկան, նման երևույթներ չկան և ընդհանուր սրբություններ չկան։ Իսկ քանի որ համայնքը հին է հենց Ուկրաինայում, կան բազմաթիվ ընդհանուր սրբություններ, որոնք, գիտեք, հավասարապես ինչքան որ հայ համայնքին են, այնքան էլ ուկրաինացի ժողովրդին, իմիջելոց բոլոր կոնֆեսիաների, կապչունի ու ապարանտե կաթոլիկ, այնպես որ շատ հետաքրքիր է Ուկրաինայի հայերի պատմությունը և պետք է հենց այդ տեսանկյունից դիտել, ինչով կարող է Ուկրաինայի հայ համայնքը օգտակար լինել Հայաստանին։ Ինչպես գիտեք, անմասն չեն, Ուկրաինայի հայերի միությունը, երբ որ էսկալացիաներ էր լինում Արցախում կամ սահմանում, միշտ իր ավանդն է ունեցել օգնել մեր հայրենակիցներին, ասենք թոշակների նշանակել, տարիներով զոհվածների և վիրավորների ընտանիքներին, 44 տարվա պատերազմի ժամանակ շտաբներ էին բացվել և Կիևում և Երևանում, և շատ մեծ ծավալի օգնություն է հատկացվել մեր հայրենակիցներին։ Այսինքն մենք անմասն չենք, և երբ որ կոչեր են հնչում, վերկացեք, եկեք, միգուցե շատերի համար դա տարբերակ է, բայց հիմնականում համայնքը դարերով կազմավորված համայնք է, և շատերի համար Հայաստանի հետ կապող միակ կապը դա Ուկրաինայի հայ համայնքն է, և հայ առաքելական եկեղեցին, և ինչ որ չափով դեսպանատուն, երբ որ ասենք դիվանագետները ունենում են բարձր կվալիֆիկացիա, հատկապես այդ պերիոդներում։ Այսինքն, մեկեք խոսենք, ինչ գիտեն Հայաստանում Ուկրաինայի մասին։ Առաջին հերթին, երբ որ իմ զրուցակիցներից, մեր հայրենակիցներից լսում են, որ խոսում են Լվովից, սա մի քիչ պատմության ոնց որ կեսից լինի, որովհետև մինչև Լվովը, ինչպես ասացի, եղել է Ղրիմը, մեր Սևծովյան տարածքները, մայրաքաղաք Կիևը, Լվովում հայերը ավելի շատ վերելք են ապրել հայ համայնքը 13-14-րդ դարից, հատկապես 14-րդ դարից, երբ որ Կիևից տեղափոխվեց աթորանիստ կաֆեդրան հայկական եկեղեցու, հայ առաքելական եկեղեցու։ Եվ ինչպես գիտեք, մոտ 300 տարի բավականին բուռն աճ էր զարգացում էր ապրում հայ համայնքը նաև Լվովում, 17-րդ դարից հայ առաքելական եկեղեցին ունիա է կնքել Հռոմի հետ և ստեղծվել է հայ կաթոլիկ եկեղեցին, որ երևի թե քչերը գիտեն, որ Վենետիկից բացի նաև, ասենք, Սուրբ Ղազարից բացի կան նաև հայ կաթոլիկներ Ուկրաինայից, հատկապես արևմտյան շրջաններից, և նրանք մի քանի դար, ասենք, իրենց կերպ պահպանել և զարգացրել են հայկական մշակույթը և համայնքը, մինչև որ չի արգելվել նաև հայ կաթոլիկ եկեղեցին սովետական իշխանությունների կողմից և մեծ ճնշումներ է գործադրվել բոլոր հայկական թեմերի հանդեպ, 20-րդ դարում վերականգնվել է հայ առաքելական եկեղեցին և այսօր 20-ից ավելի վանքեր և եկեղեցիներ ունենք, այսօրվա մեր Մարկոս Սրբազանը, արքեպիսկոպոս, հայ առաքելական եկեղեցու ղեկավարն է, մի քանի տարի առաջ վերականգնվեց նաև հայ կաթոլիկ եկեղեցին, որը ճիշտ ասած մասշտաբներով իհարկե զիջում է միացնական եկեղեցու հետևորդներին, որովհետև հայերի հիմնական եկեղեցին, ինչպես միշտ եղել է միացնականը, բայց քանի որ համայնքը դարերով ապրել է Ուկրաինայում, այս պահին շատ են նաև ուղղափառ հայերը, հենց սա պետք է ընդունենք որպես իրականություն, որովհետև այդպես է դրսևորվել մարդկանց կյանքը, երբ որ հայկական եկեղեցին արգելված է եղել, հայերն էլ քրիստոնյա են, ուզացել են իրենց երեխաներին կնքել որպես քրիստոնյա, կնքել են այն վանքերում, որտեղ հնարավոր է դարձել, այնպես որ այստեղ ոչ ոքի պետք չէ դատապարտել, սա մեր հայերը փորձել են իրենց ինքնությունը պահպանել հնարավոր տարբերակներով, այնպես որ շատ հետաքրքիր են մեր ավանդույթները, ես ասացի, քանի որ ես պատմաբան չեմ, միգուցե փորձենք հետագայում հարցազրույց անենք մեր շատ հայտնի պատմաբան Դավիթ Դավթյանի հետ, նա ճիշտ ասած շատ մեծ գիտելիքներ ունի հատկապես հայ
համայնքի ուղղությամբ, դա բոլոր տարբեր ուղղություններով շատ մեծ գիտելիքներ ունի, բայց հատկապես հայ համայնքի պատմություն իմ համար Դավիթ Դավթյանը Օդեսայից ունի շատ մեծ հեղինակություն, որը որ կարող է իր կողմից շատ մանրամասներ հաղորդել։ Ես իմ կողմից ասամ, որ այս ավանդույթները դարերին, որ եղել են, մեր ժողովուրդը ունի, հատկապես մենք անուններով ենք չէ հիշում, ասենք օրինակ, եթե այս պահին անցած հաղորդումներից մեկում ասացի, եթե հիշում են ասենք Բորիս Եղեզարյանի նկարիչ, Հոման Բալայանով, շատերը ասենք Փարաջանովն հիշում, դե Այվազովսկին պարզ է, չէ, այ միջալոց Այվազովսկիների պատմությունը ասեմ, իրենք, քանի որ պատմական Հայաստանից գաղթել են Գալիչինա, նրանց տոհմը Գալիչինայից էր եկել արդեն Ղրիմ, նրանք պատմական Հայաստանից Ղրիմ չէին գնացել, եւ նրա եղբայրը Գաբրիել Այվազովսկին շատ լուրջ հոգեվորական եւ քաղաքական գործիչ է եղել, եւ շատերի համար նա է առաջի դեմքը եւ ոչ թե ասենք նրա նկարիչ եղբայրը։ Իմ ջալոց, երբ որ քաղաքական հոգևոր գործիչների մասին է խոսքը գնում, շատ մեծ հեղինակություն եվրոպական քաղաքական դաշտում ունեցել է Սադոկ Բարոնչը, սա մեր հայրենակիցն է, որը որ եղել է կաթոլիկ եկեղեցու ներկայացուցիչ իհարկե, բայց կապը հայ համայնքի հետ շատ ամուր է եղել եւ նրան ճանաչել են որպես հայ քաղաքական գործիչ, եւ հոգևոր եւ քաղաքական գործիչ։ Իմ ջալոց, Հայաստանի եւ Եվրոպայի հետ կապերում այսօրվա հայ համայնքը, Ուկրաինայի եւ պատմական հայ համայնքը ունեն շատ մեծ դեր, եթե ասենք, քանի որ Ուկրաինան տարբեր դարաշրջաններում մտել է տարբեր կայսրությունների կազմում է եղել, այսպես ասենք, չի մտել, այս եղել է տարբեր կայսրությունների կազմում, միշտ հայերը, երբ որ տեսանելի են եղել որպես գրագետ քաղաքական խավ, հասարակական խավ, նրանք եվրոպական շատ երկրների հետ շատ լուրջ կապերի մեջ են եղել եւ հայտնի են, հարչակալի են, ձեզ ասեմ, որ այդ տրադիցիաները շարունակվում է այսօր նաեւ Ուկրաինայի հայերի միության կողմից, ինչպես գիտեք, Ուկրաինայի հայերի միությունը աշխարհում միակ կազմակերպությունը, որը ամբողջ երկրի բոլոր համայնքներն է միավորում, եւ դրանից հետո համագործակցությունը սկսվել է եվրոպական համայնքների հետ, շատ ամուր, հատկապես հարևաններից է սկսվել, այսինքն Լեհաստան, Հունգարիա, Ռումինիա եւ այլն, եւ այսօր, երբ որ Ուկրաինայում պատերազմ է, Ուկրաինայի հայ համայնքը ինքը իր կապերով մեր հայրենակիցների հետ, շատերի հետ Եվրոպայում մեծ աջակցություն է իրականացրել եւ ուկրաինացի ժողովրդին եւ հատկապես իհարկե մեր համայնքի անդամներին։ Այնպես որ ես ուզում եի այսքանը ասել ձեզ, որպեսզի դուք իմանաք, որ հայերը Ուկրաինայում վաղուց են ապրում, սա ինչպես երբեմն ասում են, խոպանչիների համայնք չէ, սա դարերով համայնք է, իրեն դրսևորած, շատ լավ դրսևորած, եւ այսօր էլ գիտեք, ասենք ոմանց թվում է, թե Փարաջանովից հետո, ասենք, վերջացել է, ոչ, ինչպես գիտեք, Բարիս Եղեզարյանի եւ Ռոման Բալայանի մասին ասացի, այդ նույն սֆերայից կա Մանուկ Դեպոյանը, որը որ շատ հայտնի կինոռեժիսոր է, միջելոց Հայաստանից ունեմ Դեվանուկը, ունենք Սուսաննա Չախոյանը, հռչակավոր կոլորատոր սոպրանո ձայնով աշխարհահռչակ երգչուհի է, ինքը արմատներով Օդեսայից եւ Կիևից է, եւ Կիևի եւ Վեննայի բեմերում է իր երաշտասերներին ուրախացնում իր տաղանդով, սա դասան հազվագյուտ տաղանդ է, ովքեր որ երաշտություն սիրում են, կարող եք փնտրել YouTube-ում Սուսաննա Չախոյան եւ կտեսնեք։ Մեր ժամանակակիցներից դե որպես դերասան, որպես մոտոցիկլների առաջի ամենամեծ փառատոնի կազմակերպիչ, դա մեր հայրենակից Աշոտ Արուշանովն է, որը ծնունդով, եթե չեմ սխալվում, Բաքվից է, բայց արդեն շատ վաղուց ապրում է այստեղ, որտեղ Ալյոնա Մարտիրոսովան դերասանուհին, շատ սիրված ուկրաինական դերասանուհի է, հայկական ցանկումով, որը որ աշխատում է ներկայինել մեր հայկական միջոցառումներին, մեր Տիգրան Մարտիրոսյանը, փորձագետ, կոնֆլիկտոլոգ, դե Օլեգ Սահակյանի մասին ես վերջերս շատ եք լսել, հատկապես վերջի 2-3 տարվա մեջ, որպես քաղաքագետ, ունենք մի շարք գործիչներ, ովքեր ում ազգանունները միանգամից չի ասում, որ նրանք հայ են, բայց նրանք շատ են։ Իմ ջալոց, ես վերջերս մեր համայնքի ակտիվիստներից Ռուբեն Մակարյանը, որը Դոնեցկի մարզում Ուկրաինայի հայերի միության ներկայացուցիչն է նաև, ստեղծել էր այսպիսի մի աշխատանք, որտեղ ներգրավել էր
պատմական բոլոր հայկական հայտնի կերպարներին, նրանք, գիտեք, հարյուրավոր, եթե չասեմ հազարավոր, հիմա դի կոնկրետ չեմ հիշում, Ռուբենի հետ առիթ կլինի կճշտենք, շատ-շատ են։ Մենք պետք է իմանանք, որ մենք հպարտանելու իրոք շատ մեծ տեղ ունենք մեր Ուկրաինայի հայ համայնքով, մեր հայկական, ասենք, ավանդույթներով, որով որ հայտնի ամբողջ աշխարհում։ Մեկ, եթե գիտեք, ասենք, Ալեքսանդր Սպենդյարև Սպենդյարյանը նույնպես Խերսոնի մարզից արմատներով, բայց քչերը գիտեն, որ Կարլ Միկուլին, Շոպենի աշակերտը, նույնպես հայ է, եւ Կարլ Միկուլին շատ ուկրաինական երաժիշտների եւ կոմպոզիտորների ուսուցիչ է համարվում, հենց ասենք իր եվրոպական ստացած կրթությունը այստեղ տարածելով եւ զարգացնելով երաժշտական արվեստը։ Գիտեք, այսպես կարելի շատ երկար խոսել Ուկրաինայի հայերի մասին, ինչպես ասացի, շատ ներկայանալի համայնք է։ Եվ հատկապես երբ որ Վիլյան Շատվորյանը կարողացավ վերջին 10 տարուց ավել միավորել ամբողջ համայնքը, Ուկրաինայի հայերը նոր թափով են ներկայանում աշխարհին եւ ուկրաինական հանրությանը, բոլորը գիտեն, որ Ուկրաինայի հայ համայնքը շատ ամուր է, շատ բոլորը իրար հետ սերտ կապի մեջ են, եւ երբ որ պատերազմը սկսվեց, իհարկե հազարավոր մեր հայրենակիցներ գնացին կռվելու, ինչպես գիտեք, այսօրվա եթերի շապիկի վրա Անի դրոշն է, դա մեր ոչ ֆորմալ համայնքի դրոշն է համարվում, չնայած Ուկրաինայի հայերի միություն ունի իր դրոշը, իհարկե հայկական եռագույնն է օգտագործում, բայց քանի որ արմատները համայնքի Անիից են, Անի դրոշն է օգտագործվում, մի քիչ ասենք Գերալդիսների այդ մասնագետների խորհրդով առյուծի ուղղությունը փոխված, ու առյուծը ոչ թե հեռացող է, այլ եկացող։ Այսինքն, եւ հիշողությունն է մեր ամուր եւ տրադիցիաներն ենք պահպանում եւ նորովի ենք դա ներկայացնում։ Իմ ջալոց անցած տարվանից մենք այդ դրոշը բաժանում ենք մեր հայրենակիցներին, ովքեր որ կռվում են, ովքեր որ ճակատում են, եւ հայտնի Խարկովի օպերացիայի սկսելուց առաջ մենք տվեցինք մեր հայրենակիցներին, եւ դրոշը դարձավ հայերի եւ ուկրաինացիների միասնական պայքարի սիմվոլը ռուս ագրեսորների դեմ։ Սա շատ կարևոր է, մենք գիտենք, որ սիմվոլները կյանքում շատ կարևոր դեր են խաղում, եւ մի զարմացեք, երբ որ տեսնում եք, ասենք, Անիի դրոշը Ուկրաինայում, սա մեր պատմական դրոշն է, մեր պատմական, մեր համայնքի հիմքն է, ինչ այսպես կարելի ասել, որտեղ բոլոր այդ խորհրդանիշները շատ կարևոր են մեր կյանքում։ Գիտեք, առանց դրա չի լինում ինքնություն, պես մեր հավատքը, մեր լեզուն, մեր խորհրդանիշները, սա մեր ներկայանալիքն է։ Երբ որ մենք այդ ամենով ներկայանում ենք, գիտեք, ոչ մի ոսող չի կարող, ասենք, իր պրոպագանդայով, ասենք, մեր գործին խանգարել։ Այնպես որ, հարգելի հայրենակիցներ, ես հուսով եմ այս հաղորդումից հետո նման հարցեր արդեն ավելի քչերի մոտ կառաջանա, ովքեր են Ուկրաինայի հայերը, ինչով են նրանք զբաղված։ Նրանք զբաղված են ամրապնդելով Ուկրաինայի հայերի կյանքը, Ուկրաինայի եւ Հայաստանի քաղաքական կապերը ամրացնելով եւ օգնել մեր հայրենակիցներին ամբողջ աշխարհով մեկ, ասենք, ավելի համախմբված լինել։ Այնպես որ, երբ որ եթե կլինեն հարցեր կապված համայնքի հետ, նույնպես կարող եք գրել մեկնաբանություններում, եթե պետք է ինչ-որ մեկի հետ կապ հաստատել, նույնպես փորձեմ ձեզ աջակցել, քանի որ միշտ համայնքի կողքն եմ, հնարավորինս աշխատում եմ մասնակցել բոլոր միջոցառումներին, որովհետև դա մեր արմատներն են, մենք առանց մեր արմատների ապագա չունենք, սուտ կլինի, եթե մարդը փորձի մոռանա իր արմատները, կարողանա ինչ-որ իրական հաջողության հասնել, ոչ, ինչպես ասում են, դու եթե քո ազգին պետք չես եկել, ուրիշներին դժվար պետք լինես, այնպես որ դու կարող ես լինել ցանկացած երկրի քաղաքացի, լավ դրսևորված մարդ քո կյանքում, բայց դու պետք է միշտ հիշես քո արմատները, հատկապես հայկական արմատները, դա հպարտության հիմք է, որովհետև ցանկացած հայ լինելը պատիվ է, հայ լինելը դժվար է, բայց պատիվ է։ Մենք մեծ հաճույքով մեր հայրենակիցներին ներկայացնում ենք, երբ որ հյուր են գալիս մեր բոլոր պատմական վայրերը, մեր ձեռքբերումները, եւ ինձ թվում է, արդեն չկրկնվեմ, շատ բաներ եմ պատմել, որ ասենք ինչ է իրանից ներկայացնում այ համայնքը այսօրվա։ Ես մի կարճ այս պատմական էքսկուրսով փորձեցի ձեզ ներկայացնել հենց պատմությունն ու ավանդույթները։ Մենք բոլորս միասնական ենք Հայաստանի կողքին, եւ ինչպես միշտ ասում եմ հաղորդումը փակելուց,
Խնդրում ենք բաժանորդագրվել և կիսվել, և եթե կարևոր բաներ ունեք ասելու, իհարկե մեկնաբանել, որպեսզի կարողանանք ավելի շատ տարածել մեր հաղորդումները, մեր ինֆորմացիան, եթե մարդիկ կան, որ հետաքրքրվում են Ուկրաինայի կյանքով, նրանք էլ տեղյակ լինեն այս ամենից. Այնպես որ ես բոլորին հաջողություն եմ մաղթում.